պետք է վերհանել պատմական ճշմարտությունը։ Եթե նայենք Ղարաբաղի քարտեզին, կտեսնենք, որ բոլոր տեղանունները հայկական են։ Դա հայերի հողն է, իսկ ադրբեջանցիները թուրքացած ազգ են, որոնք այդ ժամանակ գոյություն չեն ունեցել։ Ժիրինովսկի, Tarminfo.am-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության լիբերալ-դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժիրինովսկին խոսել է անհերքելի փաստերի մասին։ Պետք է վերհանել պատմական ճշմարտությունը։ Դեռ մեր թվարկությունից առաջ 5-րդ դարում, երբ մենք ռուսներս այդ ժամանակ գոյություն չունենք, երբ կային մի քանի պետություններ, այդ ժամանակ կար գերհզոր ուրարտու թագավորությունը, ու այնտեղ ապրում էին միայն հայերը։ Քարտեզներն ապացուցում են այդ հայոց մեծ պետության փաստերը։ Վրաստանը նույնպես հին պետություն է, իսկ Ադրբեջանը հայտնվել է 1829 թվականին ռուս բանաստեղծ ու դեսպան Գրիբայեդովից հետո։ Սա պատմություն է, ու փաստացի ոչ ոք չի կարող այն հերքել։ Այս ամբողջ ճշմարտություն է։ Հողերը եղել են հայկական։ Հայերը միշտ ուժել են քրիստոնյա լինելու պատճառով։ Եթե նայենք Ղարաբաղի քարտեզին, բոլոր տեղանունները, հողերը եղել են հայկական։ Հայերը միշտ ուժել են քրիստոնյա լինելու պատճառով։ Այնպես որ պատմականորեն դա հայերի հողն է, իսկ ադրբեջանցիները թուրքացած ազգ են, որոնք այդ ժամանակ գոյություն չեն ունեցել։